ինչ մեթոդ պետք է լինի ուշ ճնշել։ Ուրեմն ջան, մենք ամենաթանկը արդեն նվիրել ենք մեր երկրին, մեր պետության բարոյությանը, խաղաղությանը, բայց այնպես է ստացվում, որ մեր երկրը խաղաղություն չկրողներ, մենք դա բոլորս էլ ականատես ենք լինում, ինչպես է օր ունի հայրենիքի հանձն ենք կատարվում, այս հատվածից գիրանցի մեզ վառ օրինակ, շարունակությունը երևի կապել։ Այսինքն այն պատը, որը կա Կիրանցում, վաղում այսօրը կարող է լինել այլ համայնքներում, կարող է լինել Եղախինիքում, Սունիքում, այն հատվածները, որ մենք գիտենք բոլորս։ Երեկ էլ հանդիպումա տեղի ունեցել չէ Մարգարայի կանուրջի հայ թուրքական կեղծ խաղաղություն, մենք մեր նման մտածելակերպով մարդիկ գիտեն, որ դա կեղծ խաղաղություն։ Մենք ստանդվից այս կողմ իբր խաղաղ պայմաններում ամեն ամիս դեպի տեսնում ենք ինչ ծովեր ենք տալիս մենք բանակում։ Այսօր պաշտոնյաները ամիսը մեկ, մի քանի ամսը մեկ իրանց մեքենաները, ծառայական մեքենաները հարմեցնում են, ավելի թանկանոց մեքենաները, բայց այդ գումարները չեն ծախսում նպատակի համար, ասենք բանակի զորացման համար, այն պայմանների, որ զինվորը քնի ավելի նորմալ պայմաններում։ Իսկ այդ ինչու են պաշտոնյաները իրենց անպատժելի համարում, ինչու է հանրությունը ամեն անգամ աչքը կամ փակում, կամ արժանի չի գնահատական չի տալիս արժանի նրանց գործողություններին, և երբեմն դա հանգեցնում է նաև պաշտոնյաների ցինիզմին, հա, նույնիսկ սկսում են ցինիզմով խոսել նույն սահմանային իրավիճակի վերաբերյալ, նույն ծնողների պայքարի վերաբերյալ։ Որովհետև ես էսպես եմ միտակում, որ իշխանությունը այսօր իրեն պաշտպանում է մեծաքանակ, մեծացի ոստիկաններով։ Ես չգիտեմ կոնկրետ այդ գումարները որտեղից է ֆինանսավորվում, որ պետությունն է ֆինանսավորում կոնկրետ, որ այդ կարգին նվիրվածությամբ երևի իրանց ծնողներին չէին պաշտպանի, ինչքան որ պաշտպանում են ներկայիս պաշտոնյաներին։ Ուստի անպատժելիությունը հենց այդտեղից է գալիս, նրանք իրենց համարում են այս երկրի իրոք տեղ իրականը, ծաղրում են հասարակ ժողովրդին, մենք տեսանք Կիրանցում ովեր Լուսինե Բադալյանը, ինքը Լուլուն, որը խոնարհվում էր թուրք ազգի առաջ, Արփի Դավոյանը, որ գնացել էին և ասել էին, մենք երբևից է այսքան պաշտպանված սահմաններ չենք ունեցել, և հպարտություն էին զգում, երևի նրանք իրոք սահմանը չեն տեսել, նրանք Արցախի դիրքերում չեն եղել, չեն պատկերացնում սահմանը որն է, պաշտպանված լինելը որն է։ Ինչու՞ ընդեղ Կիրանցում արդեն ադրբեջանական դրոշն է տեսանելի, երևի նրանց համար ադրբեջանական դրոշ տեսնելը հպարտություն է, իսկ իմ նման մարդուհանը դա ուղղակի ես ցավ եմ ստում, որ ես կորցրեցի իմ որդուն, բայց արդյունքում կորցնում եմ նաև հայրենիքը։ Այսինքն կորցրեցինք Արցախը, հիմա էլ մաս-մաս Հայաստանը, հիմա պայքարում ենք ավելի, որպեսի կորուստներ չունենանք, նորանոր կորուստներ, հայրենիքի, մարդկային կորուստներ, որպեսի այն երեխաները, որոնք մնացել են, որոնք հիմա ծառայում են բանակում, որոնք միս աշխարհ են եկել պատերազմից հետո, գոնե նրանց համար ապահով երկիր։ Մեր ուզածը արդարությունը, ուրիշ ոչինչ չի։